Այժմ արդեն Եվրոպան Բուխարեստով կարճատև թռիչք մատչելի գին։ Կառավարության նիստի ժամանակ Նիկոլ Փաշինյանը բառացի ասաց. ԵՄՀ-ի հետ համապարփակ եւ ընդլայնված գործունեության համաձայնագրի իրականացման փուլ ենք թևակողում։ Այս հայտարարությունը լավագույն պատասխանն է իմ ամիսներ քննադատությանը, որ ՀՀ կառավարությունը տվյալ համաձայնագրի իրականացման համար դեռևս որևէ քայլ բարեփոխում գործողություն չի իրականացրել։ Տարբեր դրամաչափի նորելուկներ, որոնք դեմքի լուրջ արտահայտությամբ բայց գործից անտեղ է փորձում էին պաշտպանել իմ քննադատությունից։ Սա էլ հո ձեր վարչապետն է ասում։ Այս մասին իր Facebook-յան էջում գրել է Արմեն Աշոտյանը։